Գյումրու կենտրոնական շուկայի սկզբնամասում Պրոմեթեի բանկի հարևանությամբ խանութների ետնամասում կիսակառույց շինությունը արդեն քանի տարի է հրդեհների տեղանք է դառնում։ Այստեղ կուտակվում է կենցաղային աղբ, որը հետո վառում են ու վերածվում է հրդեհի։ Ինչպես ականատեսներն են պատմում, այս անգամ Գյումրու սանիտարական մաքրում իրականացնող բանվորներն են աղբը տեղափոխել նույն տարածք ու այրել։ Այս տարածքում վերջին անգամ մարտին էր հրդեհ բռնկվել։ Դեպքի վայր ժամանելիս էլ հշեժ մեքենան վթարի է ենթարկվել։ Երկրորդ մարտական հաշվարկն է ուղարկվել դեպքի վայր։ Հշեժները արագանցրել են կրակը, կանխելով դրա տարածումը դեպի առևտրային խանութներ։ Շիրակի մարզային հրդեհային և տեխնիկական անվտանգության տեսչությունը բնակչությանը կոչ է անում։ Ստեղծված հրդեհավտանգ իրավիճակը հաշվի առնելով հնարավորինս զերծ մնալ գոնե աղբը այրելուց։ Տարեկան 4-5 նվազագույնը դեպքեր են ունենում։ Բերին է 2 գոկով, մեկ ալոսանի կաշկեքը գիրեք, այդ կաշկով բերին ստեղ կայնը ձերին։ Կդոմ չանտած, ավտոները տեսա, ավայրենը տեսա, սինակ սիգեն կարագի մարկեշտա, հեգա արդեն բարած։ Մարդկային գործոնն է, նախկինում այնչպես նշեցի, աղբամաններ տեղադրված չեր, ու հաշվի առնելով տարածքի առևտրի օբյեկտների աշխատագիստերին, երբ որ լսում էինք բացատրություններ, որ տարածքում աղբաման չկա, իրանց խնդրանքով, այսինքն մեր միջամտությամբ քաղաքապետարանին կրություն կրեցինք, անմիջապես հարցին դրական լուծում տրվեց, բայց էլի նորից աղբ, ինչպես տեսնում եք, սովորության համաձայն լցում, վառում ու կանում են։ Այս ամանները ես եմ սովորտանել։ Իրանց հեշկիշների նսեցի, բերին տարին, կսեմ այմ օրկուր, մի անգամ ես էլ եմ, կսեմ ընչի ստեղ չես լացել, ունդեղը լացես ու վարեսկը, կսեք ունչ գործոդ է, դու մեջ կգնես։ Փոխանակ մեր աշխատանքային ուժը, նպատակողենք ավելի էֆեկտիվ կազմակերպենք, բնակելի տներ են, տնակներ են, 4 բուսած ածկույտներ են, որը վարվելով տարածվում են նորիցելի տնակների տակ, անտեղի վազանց, անտեղի ծախսեր կատարում են նման աղբեր հանգեցնելու համար։